Վերջին օրերին մի շարք երկրներում եղանակն անսպասելի անակնկալներ է մատուցել։ Արաբական որոշ երկրներում բացառիկ երևույթ դարձած ջրհեղեղներ են, մեկ այլ վայրում հզոր կարկուտ։ Եվրոպայի մի մասում էլ ջերմաստիճանի կտրուկ անկում է։ Օմանը, որն առանձնանում է 4 եղանակով եւ տեղումներն այդտեղ հազվադեպ երևույթ են, վերջին օրերին հայտնվել է հորդառատ անձրևների առանցքում։ Այստեղ տարվա ընթացքում տեղումնային օրերի թիվը շատ փոքր է լինում, բայց այս տարի արդեն երկրորդ անգամ ջրհեղեղ է գրանցվում։ Հորդառատ անձրևները խաթարել են մայրաքաղաքի բնականոն կյանքը, ջրածածկ փողոցները հիշեցնում են հորդառատ գետեր։ Ջրհեղեղի հետևանքով կան տուժածներ եւ զոհեր։ Արաբական Միացյալ Էմիրություններում մի քանի օր տևած հորդառատ անձրևները կաթվածահար են արել երթևեկությունը։ Հորդառատ անձրևները հանգեցրել են բազմաթիվ ճանապարհների հեղեղման, որոշ տեղերում երթևեկությունը դարձնելով անհնար։ Հատկապես հորդառատ անձրևներից տուժել է Դուբայը, որի միջազգային օդանավակայանը չեղարկել է ժամանող և մեկնող 4 տասնյակից ավելի չվերթ։ Անձրևներից տուժել են այնպիսի շենքեր, որտեղ խոշոր առևտրի ու ժամանցային կենտրոններ են, անմասն չեն մնացել նաև մետրոյի կայարանները։ Ի տարբերություն արաբական երկրների, եվրոպական որոշ երկրներում էլ անակնկալ դարձավ ջերմաստիճանի կտրուկ անկումը։ Պատճառը արկտիկական հզոր օդային հոսանքներն են, մասնավորապես Չեխիայում, Գերմանիայում, Լեհաստանում օդի ջերմաստիճանը նկատելի նվազել է։